Պետական կոռուպցիոն կոմիտեի հարգելի նախագահ, պետական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հակակոռուպցիոն կոմիտեի հարգելի աշխատողներ, այսօր մենք նշում ենք հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման առաջին տարեդարձը եւ նաեւ սահմանված է հակակոռուպցիոն կոմիտեի աշխատողի օր եւ ես ուզում եմ բոլորից եւ հատկապես հակակոռուպցիոն կոմիտեի աշխատողներին շնորհավորել այսօրվա առիթով։ Պիտի ընդգծեմ, որ հակակոռուպցիոն պայքարը մեր իշխանության, մեր կառավարության ամենակարևոր հարային պարտավորություններից է, այսինքն հանրության առաջ ստանձնած պարտավորություններից, եւ եթե փորձենք պատասխանել հարցին, թե ինչքանով է կատարվում այդ պարտավորությունը, դերևս առաջինը ընդունված է դիմել միջազգային համաթվերին եւ վարկանիշներին, եւ կտեսնենք, որ միջազգային բոլոր զեկույցներում Հայաստանի Հանրապետությունը հիշատակվում է որպես հակակոռուպցիոն քաղաքականության ոլորտում եւ կոռուպցիայի դեմ պայքարում էական առաջընթաց գրանցած երկիր, ընդ որում այդ առաջընթացը շարունակական է, այսինքն արձանագրվում է, որ ոչ թե իրադարձություն է տեղի ունեցել, այլ պրոցես է, որը շարունակում է ընթանալ։ Նաև պարոն Խաչատրյանը իր ելույթում նշեց, որ արևելյան գործընկերության երկրների շրջանում Հայաստանը հակակոռուպցիոն պայքարի առումով բացարձակ առաջատար է։ Հիմա միջազգային հարթակներից վերադառնանք Հայաստանի Հանրապետություն եւ ինքներս մեզ հարց տանք, թե արդյոք մենք գոհ ենք Հայաստանում վարվող հակակոռուպցիոն քաղաքականության արդյունքներից եւ արդյունավետությունից։ Պիտի արձանագրենք, որ մենք մեծ հաշվով չենք կարող ասել, որ դժգոհ ենք, բայց մյուս կողմից նաև չենք կարող ասել, որ գոհ ենք, ոչ թե այն պատճառով, որ աշխատանքներ չեն արվել եւ արդյունքներ չկան, այլ ամենաշատը այն պատճառով, որ այնուամենայնիվ հակակոռուպցիոն պայքարի առումով մենք հանրության ակնկալիքները, ընդ որում հանրության ակնկալիքները կարող են լինել օբյեկտիվ եւ չափազանցված, հանրության ակնկալիքների օբյեկտիվ հատվածը մենք չենք իրագործել եւ դա մենք պետք է ընդունենք եւ խոստովանենք։ Մյուս կողմից դեռ 2018 թվականին կառավարության ծրագրում մենք արձանագրել ենք կոռուպցիայից, նկատի ունենալով, որ կոռուպցիան այնուամենայնիվ կազմակերպված երևույթ է կամ կազմակերպվածության որոշակի տար է պարունակում, կոռուպցիայից զերծ երկիր ունենալու տեսլականն ենք որդեգրել եւ այդ տեսլականը շարունակում է լինել առաջնահերթություն։ Այս երկու առումով մենք չենք կարող ասել, որ լիարժեք գոհ ենք մեր կատարած աշխատանքներից, ելի եմ ասում երկու պատճառով, որ այնուամենայնիվ մեր քաղաքացիները հանդիպում են իրենց պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ շփումներում, հանդիպում են կոռուպցիոն երևույթների, իհարկե մյուս կողմից այդ կոռուպցիոն երևույթները բացահայտվում են, չեն հովանավորվում պետության կամ կառավարության կողմից, մյուս պարագայում ասցի, որ հանրությունը այնուամենայնիվ հանրության ակնկալիքների եւ մեր ակնկալիքների, ինչու հանրության ակնկալիքների միայն օբյեկտիվ մի հատված մենք իրապես չենք կարողացել իրագործել։ Հարց է ծագում, թե ինչու չենք կարողացել իրագործել, արդյոք քաղաքական կամքն է պակաս եղել, թե արդյոք քաղաքական կամքի նվազում է տեղի ունեցել, բացարձակապես ոչ, ընդհակառակը։ Երբ որ մենք նախկինում, ես հիշում եմ կառավարությունում մի քանի անգամ մեր ունեցած խորհրդակցությունները, այդ թվում ներկաների մասնակցությամբ, երբ որ մենք խնդիրներ ենք առաջադրում, թե ինչու մենք այնուամենայնիվ չենք կարողանում բավարար չափով եւ բավարար ծավալով եւ խորությամբ արձանագրել հաջողություններ, մենք ի վերջո հանգում ենք, որ այստեղ շատ կարեւոր է անել ինստիտուցիոնալ որակի բարեփոխումներ, որոնք հնարավոր կդարձնեն քաղաքական կամքի արձանագրումը, որովհետև եթե շատ կոպիտ օրինակ բերեմ, միայն քանի որ կոռուպցիա եւ ձուկ բարերը տենց իրար հետ ասոցացվել են եւ ասոցացվում են, ձուկ բռնելու կամքը դեռևս չի նշանակում ձուկ բռնել, որովհետև դրա համար հարկավոր է նաեւ կարդ ունենալ եւ ել չեմ ասում նաեւ այլ գործիքակազմ։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ այս ընթացքում ճիշտ է, մենք հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման օրվա առիթով ենք հավաքվել, ուզում եմ հենց ինստիտուցիոնալ կողմը հարցի նշել, որովհետև այո, հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորումը շատ կարևոր ինստիտուցիոնալ բարեփոխում է եւ քաղաքական կամք պահանջող
ինստիտուցիոնալ բարեփոխում է, որովհետև նախ առաջին հերթին մենք ձևավորեցինք հակակոռուպցիոն կոմիտե, որի ձևավորման պրոցեսը տարբերվում է մեր ունեցած պատկերացումներից, եւ ընդհանրապես գործունեության ոլորտը շատ կոնկրետացված է, հենց հատկապես հակակոռուպցիոն գործերով է զբաղվում, եւ մեր առաջին քնչական մարմինն է, որը բացի քնչական գործունեությունից նաեւ օպերատիվ հետախուզական գործունեություն ծավալելու հնարավորություն ունի։ Սա շատ կարևոր է կոռուպցիայի դեմ պայքարի առումով, որովհետև ըստ էության հակակոռուպցիոն կոմիտեն իր ինստիտուցիոնալ ձևավորման պրոցեսում լիարժեք հնարավորություն ունի իրական եւ ոչ թե դիտղոսային պայքար մղել կոռուպցիայի դեմ, չնայած մեծ հաշվով պիտի արձանագրեմ, որ կոռուպցիա եւ կոռուպցիոն երևույթների դեմ պայքար վարում են ոչ միայն հակակոռուպցիոն կոմիտեն, ես նայեցի ըստ էության մեր առաջին շարքում նստած մեր բոլոր գործընկերները շատ էական դերակատարում ունեն կոռուպցիայի դեմ պայքարում, նաեւ էլ է պետք արձանագրել, որ առանձին վերցած մարմինը չի կարող ընդհանրապես պայքարել կոռուպցիայի դեմ կամ արդյունավետ արմատախիլ անել, եթե դրա համար չկա քաղաքական կամք եւ համագործակցություն։ Բայց կոռուպցիայի դեմ պայքարի մեր կամքի, ինստիտուցիոնալ կամքի, այսինքն կարգի ձևավորման պրոցեսում ես շատ կարևոր եմ համարում հիշատակել նաև հետևյալը, որ մենք ի վերջո ձևավորվեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որը շատ կարևոր ինստիտուտ է, որը էլի կայացման ճանապարհ է անցնում։ Դատական համակարգի հակակոռուպցիոն ճյուղը ձևավորվեց վճռաբեկ հակակոռուպցիոն պալատով եւ դատավորներ, որոնք քննում են կոռուպցիոն գործեր, այսինքն դատական համակարգում նույնպես այս ճյուղը ձևավորվեց։ Պիտի ընդգծեմ, գլխավոր դատախազությունում ապօրինի գույքի բռնագանձման ստորաբաժանման ձևավորումը գլխավոր դատախազի տեղակալ այդ գործառույթի համար նշանակվեց, եւ ընդ որում էլի որոշակի սովորականից տարբերվող ընդհացակարգերով, եւ նաեւ պիտի ընդգծեմ, որ բացի այդ ստորաբաժանումից մենք հիմա տեսնում ենք, որ նաեւ գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունը նաև որոշակի նախաձեռնություններ է ցուցաբերում, որոնք առնչություն ունեն կոռուպցիայի դեմ պայքարի հետ կամ կոռուպցիոն երևույթների պատճառած վնասի հաղթահարման հետ, եւ ուզում եմ շատ կարևոր է ընդգծել նաև այն օրենսդրական մի շարք փոփոխություններ, որոնք լիարժեք ձևով ոչ միայն ցույց են տալիս կոռուպցիայի դեմ պայքարելու, կոռուպցիան կանխարգելելու իշխանության քաղաքական կամքը, այլև շատ կոնկրետ գործիքներ են ստեղծում դրա համար։ Ես կուզենամ ընդգծել կոռուպցիան ընդհանրապես, էլի ուզում եմ հիշեցնել բոլորիս, որ կապված է իշխանության եւ լծակներ ունեցող մարդկանց հետ։ Ուզում եմ ընդգծել այն փոփոխությունները, որ մենք արեցինք հայտապետական բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարագրման համակարգերում։ Մենք այդ հայտարարագրման համակարգերը այնքան ենք զարգացրել, իհարկե չեմ համարում, թե դա արդեն կատարելության է հասել, որ պետական պաշտոնյաների վարքագծի եւ հայտարարագրման եկամուտների վերահսկման մեխանիզմներում շատ էական փոփոխություններ ենք կատարել։ Ուզում եմ հատկապես կարևորել, այս հանգամանքին ուշադրություն հաճախ չի դարձվում, բայց օրինակ կանխիկի շրջանառության կրճատման օրենսդրությունը շատ էական նշանակություն ունի հակակոռուպցիոն պայքարում, որովհետև կներեք, ոչ մեկ կաշառք չի տալիս եւ ստանում անկանխիկ, չնայած եթե արդեն նշվեց կրիպտոարժույթների պարագան, բայց ամենայն դեպս դա հետագծելի է, կարելի է նաեւ դա ավելի տեսանելի է դառնում։ Ես այս ամենը ինչի համար եմ ասում, որովհետև ես ուզում եմ արձանագրել, որ մենք հակակոռուպցիոն պայքարի շատ էական ինստիտուտներ ենք ներդրել Հայաստանի Հանրապետությունում։ Մեր այն եզրակացությունները, այո, մենք 18 թվականին, 19 թվականին անընդհատ դրա վրա աշխատում էինք, բայց նաև ես կա, որ ենթադրենք մի իշխանություն կամ կառավարություն կարող է ունենալ ավել կամք կոռուպցիայի դեմ պայքարի, մյուս կառավարությունը կարող է ունենալ պակաս կամք։ Շատ կարևոր է, որ անհատների կամքից կախված չլինի երկրում կոռուպցիայի պայքարի ոչ թե մակարդակը, որովհետև տարբերություններ միշտ էլ կլինեն, այլ մեծ հաշվով մի նշաձող, որից ներքև չի կարող իջնել երկրում հակակոռուպցիոն պայքարը։
Բայց այս ամենը ես ասում եմ հետևյալի համար, որ գիտեք, եթե մինչև հիմա մենք ունեցել ենք ամենատարբեր պատճառները, օբյեկտիվ եւ պատճառաբանություններ, թե ինչու Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը բավարար խորություն չունի եւ ինչու Հայաստանում կոռուպցիայի հասցրած վնասների պատշաճ վերականգնում չկա, հիմա այսօր չնայած այն հանգամանքին, որ նույնիսկ հակակոռուպցիոն կոմիտեն դեռ ամբողջությամբ համալրված չէ, այսինքն դեռևս թափուր հաստիքներ կան, պարզ է, որ դեռ աշխատանքի մեջ դժվարություններ կան, բայց ես ուզում եմ ասել, որ մենք հանրության առաջ այլևս չունենք որևէ, եւ ինքներս մեր առաջ, այնպես չի, որ մենք միայն մենք էլ հանրության մաս ենք եւ մեզ եկեք այս առումով չտարբերենք հանրությունից։ Մենք հիմա բոլոր ինստիտուցիոնալ հիմքերը ձևավորել ենք։ Եթե այն ժամանակ ասում էր, որ օրենսդրական խոչընդոտներ կա, սկսած բանկային գաղտնիքի հետ կապված, շարունակած այլ հանգամանքներով, ապօրինի գույքի բռնական, հիմա այդ բոլոր մեխանիզմները ստեղծված են, եւ ես հակակոռուպցիոն կոմիտեի օրվա առիթով, բայց ոչ միայն հակակոռուպցիոն կոմիտեի մասին ուզում եմ ասել, որ մենք հիմա պետք է շատ կոնկրետ արդյունքներ ցույց տանք։ Պետք է շատ կոնկրետ արդյունքներ ցույց տանք։ Շատ լավ է, որ արդեն ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված արդեն կոնկրետ գործեր գնացել են դատարան, պետք է հույս ունեմ, որ մեր օրենսդրությունը բավարար չափով բարեփոխված է, որպեսզի նախադեպեր ստեղծվեն եւ գործընթացները պատշաճ ձևով գնան առաջ։ Շատ կարևոր է, որ էլի ուզում եմ ասել, ընդգծել եւ ուրախ եմ, որ գործնականում դա նաեւ ապացուցվել է, որ մենք բազմիցս ենք ասել, որ կոռուպցիայի վերաբերյալ մեզ համար չկա, այսինքն ոչ միայն կոռուպցիայի, մնացած բոլոր դեպքերում էլ օրենքի կիրառության առումով մեզ համար չկա նախկին իշխանություն եւ ներկա իշխանություն, եւ օրենքի առաջ բոլորի հավասարությունը պետք է անվերապահորեն իրականացվի, եւ իհարկե այդ առումով հակակոռուպցիոն կոմիտեի դերը շատ կարեւոր է, նաեւ իհարկե դատական ընդհանուր համակարգի մեջ գլխավոր դատախազությունը այստեղ շատ առանցքային դերակատարում ունի, դատական համակարգը շատ առանցքային դերակատարում ունի։ Ես ուզում եմ ասել, որ մենք ըստ էության այդ նախապատրաստական ինստիտուցիոնալ աշխատանքը իրականացրել ենք, եւ պիտի ուրախությամբ ընդգծեմ, որ մեր կամքը այնքան ուժեղ է եղել հակակոռուպցիոն պայքարի, որ նույնիսկ ետպատերազմական այդ շատ ծանր շրջանում, նույնիսկ նախընտրական շրջանում, ետընտրական շրջանում, քաղաքական ինչ-որ սրացումների շրջանում, մենք այս բարեփոխումների գործընթացը ոչ մի րոպեով չենք կանգնացրել, երբեք ոչ մի րոպեով չենք կանգնացրել, եւ հենց սրա համար, որ առիթ լինի, իհարկե առիթը ստեղծվեց հակակոռուպցիոն կոմիտեի օրվա առիթով, որ արձանագրել, որ ինստիտուցիոնալ բոլոր նախապայմանները ստեղծված են, որպեսզի հանրությունը ստանա պատասխաններ, մենք բոլորը ստանանք պատասխաններ եւ մենք բոլորը տեսնենք արդյունքներ։ Ընդհանրապես ես ասում եմ, որ մեր երկրում առկա բոլոր պրոբլեմների արմատները գտնելու համար մենք կարող ենք ուսումնասիրել այն պրոբլեմները, որոնք ունենք կրթական համակարգում, այդտեղից բխում է, եւ ես դա հաստատում եմ, բայց որպեսզի մենք հասկանանք իրապես ինչ է տեղի ունեցել մեզ հետ եւ ինչու են շատ իրադարձություններ տեղի ունեցել եւ ինչ պատճառ է հետեւանքային կապեր ունեն դրան, մենք պետք է միջևերջ խորանանք եւ հասկանանք Հայաստանում կոռուպցիայի իրական ծավալների մասին և իրական հետևանքների մասին, բայց սա ուղղակի քաղաքական հայտարարություն պետքա չլինի, դա պիտի կոնկրետ հանրությանը, պետությանը հասված վնասի վերականգնումով արտահայտվի։ Ամեն տարի, այո, նախկինում ես հիշում եմ հատուկ քնչական ծառայության օրներ, ես հիշում եմ այս դահլիճում մենք արձանագրեցինք, որ աննախադեպ ծավալի վերականգնում է տեղի ունեցել 4.2 միլիարդ դրամի վերականգնում էր տեղի ունեցել պետական բյուջե, բայց այն ժամանակ դա շատ մեծ թիվ էր թվում, եւ մեծ էր, որովհետեւ ենթադրենք, եթե չեմ սխալվում, պարզվեց, որ մի տարվա ընթացքում ավելի շատ վերականգնում է եղել, կամ 3, 4, 5 կամ նույնիսկ 10 անգամ, կամ ծառայության ստեղծման օրվանից սկսած։ Այո, սա որպես վիճակագրություն հետաքրքիր է, բայց ես ուզում եմ ասել, որ հիմա թվերի կարգերը պետքա փոխվեն։
որովհետև մենք գիտենք, որ այդ թվերը կան ինչ որ տեղերում ծվարած են այդ գույքերը, այդ թվերը, այդ մարդիկ եւ թվերը իրենց հերթին պետք է արտահայտվի ամեն տարի։ Եվ շատ ուրախ եմ, որ գլխավոր դատախազի հետ մենք այս թեման պայմանավորվել ենք, որովհետև դա ընդհանուր վերահսկողությունը քնչական մարմինների եւ քնչական կոմիտեի ղեկավարի հետ եւ հակակոռուպցիոն կոմիտեի եւ ազգային անվտանգության, այսինքն մեր բոլոր մարմինների եւ ոստիկանության, պետական վերահսկողական ծառայությունը, պետական եկամուտների կոմիտեն դե իր գործառույթը պարզել, մենք ամեն տարի պետք է հանրությանը ցույց տանք, որ հակակոռուպցիոն քաղաքականության արդյունքում կապ չունի որ մարմինը, պետական բյուջե վերադարձվել է այսքան գույք, այսքան գումար, պատասխանատվության է ենթարկվել այսքան մարդ, կապ չունի ներկա թե նախկին, գործող թե չգործող, եւ սա պետք է լինի այսօրվա մեր ամենակարևոր արձանագրումը, այսօրվա մեր հանդիպման, որովհետեւ էլի եմ ասում, նախկինում շատ ա եղել, կհիշեն ներկաները, որ ես հրավիրել եմ եւ ասել եմ, եւ նույնիսկ կարծիք եմ հայտնել, եւ այդ կարծիքը ամենևին էլ անհիմն չի եղել, ես տեսել եմ եւ զգացել եմ, որ կան պետական կոնկրետ ուղակներ, այդ թվում իրավապահ համակարգում, որ որոշակի չերևացող անապացուցելի դիմադրության որոշակի երևույթներ, դրսևորումներ կան, բայց եղել են նաեւ օբյեկտիվ պատճառներ, որ գործիքակազմի սահմանափակության հետ կապված խնդիր կա։ Այսօր մենք այդ խնդիրը հաղթահարել ենք եւ հիմա ժամանակն է, որպեսզի մենք մեր խոսակցության թեման, ոճը, արդյունքները եւ տեսանելիությունը փոխենք էականորեն, որովհետեւ, բայց ես ուզում եմ նաեւ ասել, որ այս ինչ որ մենք ինչի մասին ես ասում եմ, դա ոչ թե քաղաքական նպատակահարմարության կամ ճաշակի հարց է, կոռուպցիան մի երևույթ է, որի կողմից երկրին, անցյալին եւ ապագային հասված վնասը շատ կոնկրետ բովանդակություն ունի, այդ բովանդակությունն է մեծ մասամբ պարզաբանված է, բայց նաև շատ կոնկրետ թվաբանություն ունի, այդ թվաբանությունը պետք է պարզաբանվի, այսինքն մենք պետք է այդ թիվը կոնկրետ ունենանք, ամեն տարի ունենանք եւ նաեւ հանրագումարում ունենանք, եւ այդ թիվը պետք է երևա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների մեջ, եւ այն մանկապարտեզները, որոնք չեն կառուցվել կոռուպցիայի պատճառով, պիտի կառուցվեն այդ թվում հակակոռուպցիոն քաղաքականության արդյունքում վերականգնված գումարներից, այն դպրոցները, այն զինվորի աշխատավարձը, որը տենց էլ մնացել է անհասկանալի, մնացած ամեն ինչը, ճանապարհները, ենթակառուցվածքները, անվտանգությունը եւ այդպես շարունակ, եւ իմիջիայլոց նաեւ հակակոռուպցիոն պայքարի առումով ես չափազանց կարեւորում եմ այդ գործով զբաղվող մարդկանց սոցիալական երաշխիքների համակարգը։ Մենք նաեւ դա անընդհատ քննարկում եւ խոսում ենք, եւ ելի եմ ասում, շատ կարեւոր է եւ ուրախ եմ, որ ի վերջո հանրությունը այս ուղերձը ընկալել է, որովհետեւ ամեն անգամ, երբ որ հարց է ծագում, որ պետքա քննիչների աշխատավարձ բարձրացնել, դատավորների աշխատավարձ բարձրացնել, դատախազների աշխատավարձ բարձրացնել, ոստիկանների աշխատավարձ բարձրացնել, առաջին ռեակցիան որ լինում այս առնում, որ այս երկրում այսքան սոցիալական պրոբլեմ կա, դուք էլի էլիտայի, այսպես ասած, ճակերտներով աշխատավարձն եք բարձրացնում եւ սոցիալական երաշխիքներ ստեղծում, բայց իրականում դա մենք անում ենք ոչ թե այդ մարդկանց համար, ովքեր աշխատավարձ են ստանալու, այլ իրականում մենք դա անում ենք ժողովրդի համար, հանրության համար, որտեղ այդ մարդիկ ժողովրդի շահերը պիտի պաշտպանեն, եւ պիտի մենք այո կարողանանք այստեղ էլ կոռուպցիայի կանխարգելման շատ կարեւոր նպատակ կա, որ մարդիկ կարողանան քննիչը իր աշխատասենյակից դուրս գալով եւ փողոցում քայլելով պետք է մարդկանց աչքերին ուղիղ նայելու այդ բանը չկործնի, այդ բարոյական իրավունքը չկործնի, բայց մենք նաև նրա թիկունքը պետք է ապահովենք, որպեսզի երևույթները ավելի զորեղ չգտնվեն, քան այն առաքելությունը, որ հանրությունը, պետությունը, օրենսդրությունը դնում է նրանց առաջ։ Կրկին անգամ շնորհավորում եմ մեզ բոլորիս, եւ ես օգտվելով առիթից, որ այսօրվա միջոցառմանը այսպիսի ներկայացուցչական լսարան կա, չնայած ոչ բոլոր շարուններն են ներկա, իրենք էլ կլսեն կամ իրենց հետ էլ առիթ կունենանք այս թեմայով խոսելու, եւ մեզ հաջողություն եմ մաղթում
պիտի արձանագրեմ, այո, ուրախ եմ, որ մենք այդ պրոցեսը, մեր քաղաքական կամքը ոչ մի միլիմետրով չի նվազել։ Սա շատ կարևոր է, որովհետև իշխանության գալով հեղափոխությամբ այդպես շատ հեշտ է ասել, վայ, կոռուպցիայի դեմ կպայքարենք եւ այլն, եւ այդ ճշմարտության ժամը հիմա է։ Դե մենք 4 տարուց ավելի իշխանության մեջ լինելով, այդ հնարավորությունների պոտենցիալ առնչվելով եւ այլն, ինչքանով է մեր քաղաքական կամքը մնացել նույնը։ Ես ուզում եմ հստակ ասել, որ մեր քաղաքական կամքը նույնիսկ ավելացել է, ավելին, որովհետև գիտեք, այն ժամանակ գուցե մենք ի վիճակի չէինք նույնիսկ ընդդիմադիր լինելով գնահատել, թե կոռուպցիան ինչպիսի խորը եւ ողբերգական հետևանքներ է ունեցել եւ ունենում մեր իրականության վրա։ Հիմա մենք դա գիտենք առավել մանրամասը։ Մենք ամեն օր առնչվում ենք այդ պրոբլեմի հետ։ Մենք ամեն օր մեր մաշկի վրա դա զգում ենք որպես պատասխանատու մարդիկ, ովքեր պետք է երկրի ճակատագրի հետ կապված խնդիրներ լուծել։ Մենք ամեն անգամ, երբ որ գնում ենք որևէ հարց լուծելու, տեսնում ենք, որ այդ հարցը լուծելու գործիքը չկա, կամ այդ գաղապարը կա, բայց կատալիզատորը, ինչպես մեր բանը, այն պատերազմի ժամանակ ինչպես դեպքերի առնչվեցինք, որ պարզվեց, որ ասենք ահասարսուր անուններով հրթիռների միջից կարողա բաներ, պլատաներ են հանել, որի մեջ ոսկի կա։ Եվ սա արտահայտում է ամբողջը, որ շատ դեպքերում մենք այսօր սա մենք ենք զգում, այս ներկաներն են զգում դա, որ գնում են խնդիր լուծելու պետության համար ճակատագրական նշանակություն ունենալու, այդ գործիքը վերցրած գնում են օգտագործել, հետո պարզվում է, գործիքի կաղապարը կա, մեջի ամբողջ պարունակությունը հանված է եւ հայտնի չի ով հանել, թե, բայց դա չի եղան, փաստն էնա, որ այդ գործիքով այդ հնարավոր չի լինում այդ խնդիրը լուծել։ Կրկին անգամ շնորհավորում եմ եւ հաջողություններ եմ մաղթում, բայց ես էլի ուզում եմ ասել հետեւյալը, որ մենք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառաբանությունների տեղ այլևս չունենք։ Ես կոնկրետ որպես կառավարության ղեկավար, որպես ժողովրդի մանդատը ստացած պաշտոնյա, ես կարծում եմ, որ եւ ասում եմ, չեմ կարծում, արձանագրում եմ, որ մենք այլևս չունենք ասելու վար, գիտեք, օրենքի այս կետի, այս կետը, ոնց որ թե բանկային գաղտնիքը, դատական համակարգը, հակակոռուպցիոն համակարգ է ձևավորվել, եւ պետք է այս մեխանիզմը լիարժեք աշխատի, եւ կոռուպցիայի մեր երկրին հասցրած վնասը պետք է վերականգնվի, եւ սա էլի եմ ասում, սա քաղաքական նպատակահարմարության խնդիր չէ, սա մեր պետության, ինքնիշխանության, անկախության, անվտանգության ապահովման կարևորագույն գործիքներից է։ Շնորհակալ եմ։ Իրավակարգի և օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել է Դավիթ Ռոբերտի Կոստանդյանը, Հակակոռուպցիոն կոմիտեի քնչական երկրորդ վարչության պետի տեղակալ։ Արթուր Մուրադի Սարգսյանը, Հակակոռուպցիոն կոմիտեի քնչական երրորդ վարչության պետի տեղակալ։ Սերգեյ Գագիկի Առաքելյանը, Հակակոռուպցիոն կոմիտեի ներքին անվտանգության վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ։